չկա երեխեք, ոնց եք։ Նորմալ, սովորական Դասեր բարապում։ Խեղտում են, մենակ խեղտում։ իրոք։ Այ հենց այնց։ Լսեք, գիտեք ինչ եմ լսել։ Ինչ որ էս COVID-19-ի հետ կապված սահմանափակումները էլի ուզում են խստացնել, հա։ Լուրջ։ Ոնց էլի, դե լավ էլի, հոգնեցինք արդեն։ Ոչ կարողանում ենք նորմալ դպրոց գնալ, ոչ կարողանում ենք ուրիշ տեղ գնալ։ Էլ չասեմ, որ այդ դիմակներով արդեն շնչահեղձ ենք լինում։ Նույնը չէի կարող մի հատ ուրախ բան ասեիր։ Հա, ես լրիվ համաձայն եմ, ասենք 7 դասաշեմ չես կարող այդ դիմակներով նստես։ Այդ էլ քիչ է, պետքա 15 րոպեն մեկ փոխես, ու այն որ չեմ ուզում խոսամ, ինչ վատ ազդեցություն էս ունեցավ կրթական ոլորտի վրա։ Հա, հիմա ինչ ենք հասկանում մենք մեր դպրոց գնալուց։ Նախ գնում ենք շաբաթը 2 կամ 3 օր ու գնալուց էլ պարտադիր դնում ենք այդ անիծված դիմակները, շնչահեղձ ենք լինում, ոչ մի բանի վրա չեն կարողանում կենտրոնանալ, լավ էսի չէ։ Ու լիքը այդ դիմակներից երևի առողջական խնդիրներ ենք ունենում ավելի շատ, քան պաշտպանվում ենք այդ վիրուսից։ Այո։ Բայց ոչ միայն առողջական ու կրթական ոլորտի վրա, ժողովրդին ինձ թվում է կորոնավիրուսի հետ կապված ամենաշատը տուժեց արվեստի ոլորտը։ Ինչ եղավ, փակվեցին թատրոնները, դե բնականաբար թե փակվեցին թատրոնները, դերասանները մնացին անգործ։ Էլ չեմ ասում երգիչներ, երաժիշտներ, տուժեց ռեստորանային բիզնեսը, չգիտեմ, իվենթ կազմակերպությունները տուժեցին ու այս ամենից հետո որ նորից պետքա վերջապես վերադառնանք իբր մեր հին կյանքին, երկրում sense վիճակ ու էլի ուզում են խստացնել լավ դեպի էլուր, էլ ինչքան են որ Բարապ են մնացել, տնտեսությունն է իբր մի լավ վիճակում էր, մի հատ էլ են որ էլի խստացում։ Դու գիտեք որ մեր տնտեսությունը կորոնավիրուսի հետ կապված ահագին անկում է ապրել ու 21 թվականի համար 2% տնտեսական աճ էր կենտրոնական բանկը կանխատեսել, իսկ մարտի 17-ին հրապարակվեց մամլո ասուլիս, որտեղ վերանայվեց այդ թիվը ու իջեցվեց 1.4%-ի։ Իբր լավ էր կորոնավիրուսը տենց սա ավիրեց, մի հատ էլ նույն թվականի վերջում բոլորս գիտենք ինչ եղավ, պատերազմ, որը ընդհանրապես ավիրեց մեր տնտեսությունը, այն ինչ որ կառուցվել էր 30 տարում։ Ինչ որ չէր կառուցվել։ Ու ախր ու այդ վիճակում ամենահավորը գիտեք որն է, որ 2020 թվականի բյուջեից միայն 200 միլիարդ հատկացրել են հենց կորոնավիրուսի դեմ պայքարին, պատկերացնում եք։ 200 միլիարդ Ավել։ Մի փոքր ավել։ Ժողովուրդ լավ ինչ պայքար 200 միլիարդի ինչ են արել, չգիտեմ 200 միլիարդի բան այդ չգիտեմ արտակարգ դրության թերթիկ են հա տպել չգիտեմ Դիմակ են բաժանել 200 միլիարդի չէ 200 Մեկը տենց բան հիշում եք ժողովուրդ Ես հիշում եմ այդ բան կորոնավիրուսի ժամանակահատվածում այդ արտակարգ դրության տեղաշարժման թերթիկները ախր շատ ծիծաղալու են ու ես որ օրեկան մի քանի հատ թերթիկ եմ լրացնում որովհետև դե արխիվում ընդունելության քննություններ պետք է հասնեի գնայ պարապմունքի այս կողմեն կողմ ու վստահ եմ, որ հենց այդ թերթիկներն են նպաստել, որ, չգիտեմ, կորոնավիրուսը ավելի տարածվի։ Ինչ էր կատարվում։ Ես թերթիկը տալիս էի ամեն անգամ սենց 10 մետրը մեկ ինչ որ ոստիկանի ինքը վերցնում էր, ստուգում էր ինձ էր տալիս ու անդադ փոխանցում էր նույն թերթիկը ձեռքից ձեռք։ Ու առանց ախտահանվելու, չէ՞։ Վիրուսի տարածմանը Լոգիկա գծի է, ավելի նպաստեն տարածմանը, քան չգիտեմ։ Անտրամաբանականներ են, չգիտեմ։ Երեխեք, այդ դիմակներն են իմ համար ամենաթույլ կողմը, այդ անցած հերթիկները հեչ, ասենք պատկերացնում եք դրանից ինչքան է դուրս տալիս դեմքի մաշկը կամ շնչառական օրգանների համար ինչ վնաս է այդ դիմակները։ Ու եթե կհիշեք, որ նախարարներ են ամենասկզբից անցած տարվա մարտից ասում էին որ այդ դիմակները ժողովուրդ ջան մի արեք դա ձեզ չի պաշտպանելու եկավ ինչ որ ժամանակ անցավ որ բոլոր երկրները պարտադրեցին այդ դիմակները դե բնականաբար Հայաստանն է պարտադրեց բայց ես ինձ անգիր հիշում եմ այդ ժամանակ հենց հերոստացույցի առաջ նստած էի երեխեք մի հատ հավես վիդեո եմ արել այդ դիմակների հետ կապված Լա Առանց դիմակ չի կարելի ներս մտնել։ Բայց դիմակստանն եմ մոռացել։ Առանց դիմակ չեմ կարող քեզ ներս թողնել։ Ինչ կարելի է անել։ Գնամ խանութից առնեմ։ Առանց դիմակ ներս մի մտեք, հա։ Բայց ես եկել եմ հենց դիմակ առնեմ։ Դե բոլորդ էլ էդ եք ասում, վերջում մենք ենք տուգանվում ձեր դիմակ չդնելու համար։ Լավ։ Այ մարդ ինչ անեմ։ Հələ մի րոպե։ Էսա։ Գտնվեց։ Այ մարդ, ես ինչ անգորակ ապրանքներ են, անցած ամիս եմ առել էլի։
Էլի դպրոց գնամ։ Ժամը 1000 է եղավ։ Ավելի լավը տատի հենց տուն գնամ, համե շուտվանից չեմ տեսել։ Բայց մի վարքյան, առանց մասկան հետո չեմ կարող մտնեմ։ Բարև ձեզ, կարողա ձեր մոտ մասկա լինի ավելորդ։ Գրպանումս ոնց որ պետքա լինի։ Մերսի շատ։ Բայ, այդ դիմակը կտրած էր ախր։ Բայց մի վարքյան, մի բան ինչի։ Ստվոց ջան։ Ավելի լավ է ես ոտով գնամ։ Տատ, ես ձեր բակում եմ։ Լովելի տատ ինչ մասկա չէ։ Առանց մասկա չկաս վերև։ Էլի մասկա։ Ժողովուրդ ջան, տեսնում եք, այս իրանց մասկաներով, ալկոգելերով թալանում են մեզ։ Քիչ խոսա էլի։ Շատ լավն է։ Ամեն անգամ նայեմ ուրախանում է։ Արգիսի հետ գնահատեց։ Շատ լավներ։ Ու գիտեք ինչ հիշեցի, հենց Փաշինյանի խոսքերը, որ ինքը չէ հենց ասեց կորոնավիրուսը պինցետով հատիկ հանելու ենք ու տնական օղիով էլ ախտահանենք։ Դե Հենց այդ անլրջություններ էլի որ բերեց այսօրվան։ Դուք հիշում եք սկզբից ուրիշ երկրներում ինչ էր կատարվում։ Նախ դեռ 2019 թվականին, երբ որ արդեն 2019 թվականի նոյեմբերի վերջ, դեկտեմբերի սկիզբ, երբ որ արդեն Չինաստանի Չինաստանի Ուհան քաղաքում բռնկվեց դեռ անհայտ ծագումով վիրուս, այսինքն ոչ մեկ չգիտեին դա ինչա, թոքաբորբեր, այսպես ասած, ու իրանք նկատեցին, որ այդ թոքաբորբից այդ հիվանդանոցի մարդիկ, ովքեր որ վարակվել են, կամաց արդեն, չգիտեմ, մահանում են կամ շատ ծանր էին տանում, ու այդ քաղաքը արդեն հասկացավ, որ նոր ինչ-որ վիրուս է իհայտ գալիս, հետո ինքը քիչ-քիչ սկսեց արդեն տարածվել ամբողջ աշխարհում, ու ինչ արեցին ուրիշ երկրները, շատ երկրներ եվրոպական փակեցին շատ խիստ սահմանափակումների գնացին, սահմանափակումներ դրեցին, ու հետո հիշում եք, չէ, Իտալիայում անցած տարի հենց այս ժամանակահատվածում ինչ էր կատարվում, ահավոր էր, որ նայում էր շատը իրենց իրոք նայում ինչ էր կատարվում, սարսափելի էր ու բոլոր երկրներում, բայց այդ երկրներում խիստ սահմանափակումներ մտցվեց, հենց նախորոք իրանք այդ ամեն ինչը արդեն արեցին, իսկ մեր մոտ քիչ շատ էր այդ անլուրջ մոտեցումը, մեկ ասում են դիմակներ չպետքա դնեք, երկու օր հետո դիմակ չդնելու համար տուգանում են։ Ճիշտ է, ես որպես աշակերտ ամենաշատը հենց կրթական ոլորտի վրա եմ զգացել այդ վատ հետևանքները կորոնավիրուսի, ու ինչքան էլ մեր տեխնիկան գերզարգացած լինի, ամեն դեպքում այդ կենթանի շփմանը ոչ մի բան չէր փոխարինի։ Հենց օրինակ ես իմ ուսուցիչների շրջանում տենց որոշ հարցումներ արեցի, ուզեցա հասկանալ, արդյոք գոնե մի դրական հետևանք թողել է կորոնավիրուսը գոնե կրթական ոլորտի վրա, բայց ոչ մի դրական հետևանք չկար։ Հենց ամենաառաջինը այն, որ ամեն դեպքում ուսուցիչ աշակերտ հարաբերությունները կոպիտ ասած այդ հեռախոսներով սառում են, դե բնականաբար արդեն այն չի լինում, ինչ որ դու կանես, օրինակ, որ գնաս դպրոցում, չնայած իմ ուսուցիչներն ինձ ասեցին, որ ամեն դեպքում սովորողը ցանկացած պայմաններում կսովորի, ու ես դրա հետ համաձայն եմ, բայց չգիտեմ, հիմա մեր աշխատանքը ավելի է շատացել, որովհետև մենք շաբաթը կամ 2 օր ենք գնում կամ 3 օր ենք գնում ու այն մնացած օրերի աշխատանքը մնում է մեր վրա, պետք է ավելի շատ աշխատենք, որ գոնե հետ չմնանք այդ ծրագրից, բայց ամեն դեպքում չգիտեմ, ինձ թվում է ինչ որ լավ հետևանք չունեցավ էլի կրթական ոլորտի վրա։ Ես էլ որպես աշակերտ, որ ինձ էլ ավելի հետաքրքիր է կրթական ոլորտը ու լրիվ համաձայն եմ Միլենայի ասածների հետ, շատ ճիշտ էր ասում, ու իրոք հենց թեկուզ դիմակները, լավ, եթե մենք գնում ենք դասի շաբաթը 2 կամ 3 օր, մենք չենք նստում իրար կողք, մենք նստում ենք 1 մետր հեռավորության վրա։ Իդեպ նշեմ, որ
տարեջներում, երբ որ կորոնավիրուսը նոր էր բռնկվել, 1 մետր հեռավորություն, 1.5 մետրից 1.5 մետր բոլոր երկրները պահեցին, անգամ ԱՄՆ-ը 2 մետր հեռավորություն էր պահում մարդկանց մեջ։ Մենք գնում ենք դասի, նստում ենք իրարից 1 մետր հեռավորության վրա, նշեմ, որ սեղանի մի կողմում անգամ X-ով հակած է, որ այդ կողմը չի կարելի, որ լրիվ այդ բանը հեռավորությունը պահպանվի։ Լավ, եթե վիրուսը չի փոխանցվում։ Մենք չենք կարա գոնե այդ ժամանակ դիմակները հանենք ու նորմալ դաս անենք, հանգիստ դաս անենք։ Այդ ժամանակ հաստատ ավելի շատ բան մենք կհասկանանք, քան այդ դիմակներով արդեն շնչահեղձ ենք լինում, սպասում ենք ժամը վերջանա, որ գոնե 2 րոպե կարողանանք հանել, շնչել։ Ու դասամիջոցով չենք կարողանում դուրս գալ, բուֆետ չենք կարողանում գնալ։ Բուֆետը փակ է, ընդհանրապես։ Նոր է Հետո մեկուսարան է դարել։ Նոր են բացել բուֆետները։ Բայց նայեք, հիմա դուք երևի Մեր մոտ է արդեն։ Մեր մոտ դեռ դուք դասերին դիմակներով եք նստում, բայց նկատել եք, օրինակ փողոցով անցնող ավտոբուսների մեջ մարդիկ իրարից փաթաթված են գնում, որ ասած Ինչ ավտոբուս։ իրար մեջ Կամ մտած դպրոցում դիմակ ենք դնում, դպրոցից դուրս են գալիս, երեխաները իրար հետ շփվում են, խաղում խաղում են, են, գնում են դպրոց դիմակ են։ Երեխեք ինչ բակ, ինչ ավտոբուս, 400 հոգով թույլատրվում է գնալ ռեստորանում հաց ուտել առանց դիմակի հարսանիք նշել, երեխեք ուրեմն մեր դպրոցում 20 հոգով մի դասասենյակում նստելն էր իրանց խանգարում։ Երեխեք գիտեք Անպայման հենց այդ է։ Երեխեք գիտեք ամենածիծաղելի որն որ անգամ ֆաստ ֆուդի կետեր որ մտնում ես հաց ուտելու ասում են դիմակ դրեք նոր ուտելիքը կստանաք, հետո կհանեք, հա։ կդնեք Շատ ծիծաղալու երեխեք, չգիտեմ։ Ես էլ չգիտեմ։ ուղղակի ժամանակ վատ է նա որ կրթական ոլորտի վրա էլ ճիշտ է հերավար ուսուցում եղել է շատ լավ իրականացվել է դպրոցներում պահել են էլի այդ ամեն ինչը ու հա իրականում համաձայն եմ որ մեկը սովորողը կսովորեր չսովորողը չէ բայց անկախ ամեն ինչից ինձ թվում է հերավար ուսուցումն էլ արդյունավետ երբեք չի կարա լինի ու սենց շփմանը չի կարա Ասեմ, փոխարինի Բնականաբար։ որովհետև այն ժամանակ մենք գոնե պարտադրված 7-ից վեր էինք անում, գնում էինք դպրոց ու դե եկել ենք, պետքա սովորենք, նստել արդեն արթնացել ենք մեր դասագրքերով ուսուցիչների հետ առողջ այդ շփումը, իսկ այդ ժամանակ մենք ալարում ենք անգամ արթնանանք, մեկ-մեկ on-line դասերին չենք մտնում, որովհետև տենց լավ չեն ստուգում այդ on-line դասերի բացակայությունը, շատ դասատուներ չեն դնում, on-line չեն կարողանում ինչ-որ բացականեր դնեն, կամ պարկած տեղից ենք միանում ու անգամ ալարում ենք այդ դասագիրքը վերցնենք, էլ ինչ նորմալ process-ի մասին է խոսքը։ Կամ հələ այդ ասածները ճիշտ ես ասում, բայց հələ դրան էլ գումարի, էդի որ մենք ալարում ենք կամ բան եւ այլն, բայց նաեւ կա ինտերնետ, օրինակ ինտերնետը այդ ժամանակ շատ ծանրաբեռնված է լինում, երբ որ բոլորը այդ նույն ժամերին դասերում, կապը լավ չի լինում, չգիտեմ, ինչ որ Zoom-ի հետ կապված խնդիրներ է այդ ծրագրի հետ լինում։ Ոնց որ հոգի կանչենք։ Դուք ինձ լսում եք, այո, մենք ձեզ լսում ենք։ Բացի այդ մի բան էլ ասեմ, ասենք ոչ բոլորն ունեն այդ հնարավորություններն իրանց տներում ինտերնետի համակարգչի, որ դասեր անեն։ Դու եթե անցնում ես ոնց է հեռահար ուսուցման, պետքա գոնե մինիմալ ամեն ինչ ապահովես տվյալ աշակերտին, որ ինքը հետ չմնա այդ ամեն ինչը։ Դե հա, ապահովում է ապահովում։ Իրականության մեջ ոչ բոլորը ունեն այդ Ես ինչքան գիտեմ ապահովել են։ Հա, ապահովում է եղել է։ Բան կար էլի, որ այն մարդիկ ովքեր ունեն խնդիր համակարգչի հետ կապված, տրամադրվել է իրանց այդ համակարգը։ Շատերը անգամ արդից օգտվել են։ Բայց եթե անկեղծ ինձ թվում է հիմա այս դարում 21-րդ դարում իրականում դժվար ինչ որ մեկի տանը ինտերնետ կամ կապ չլինի, այդ մեկը հաստատ չէ։ Հա, մարդիկ իրենց ուտելիքից ու հագուստից զրկում են, մենակ թե դա շատերն էլ օգտվել են այդ արդից, թե հեռախոս չունեն կամ ինտերնետ չունեն, տանը հեռախոս ունեն, բայց ինտերնետ չունեն, տանը ինտերնետի կապ չկա, լույս չկա։ Հայն երեխեքի Ոնց կարա լավ միանում էր ընթանա։ դասերին, ես նյարդայնանում եմ պրոստը իրանց այդ չգիտեմ Zoom-ով այդ X ժամանակը, որ ինքը դասեր անում։ 40 րոպե։ Երեխեք շոտո ասենք նախ կամերաները անջատած, այնտեղ չգիտեմ, զվուկը անջատում են իրար Մեկ միկրոֆոն ենք իրար անջատում։ Իրար ձայնը լսում են, հայ, ես հետևում եմ դասին, ոյ ոստվոցի։ Ոչ, չգիտեմ, երեխեք, տեսնես կգա մի օր, որ մենք էլի նորմալ ապրենք։ Հա, հիմա Առանց դիմակների առաջվա ապրենք։ կյանքը երազանք է դարել։ Բայց օրինակ, բայց օրինակ Մենք Ես կասեմ։ ուղղակի այն ժամանակ այն ինչ ունենք Հա, ժողովուրդ։ դա մինչև Հենց կորցրեցին, չկորցնում։ նոր հիմա սկսեցին գնահատել, այն չգիտեմ։ առաջվա սովորական կյանքը։ Եղեք միլիոնավոր մարդիկ հույս ունեն, որ մենք կվերադառնանք այդ նախկին այդ հին կյանքին, պատվաստումների միջոցով,
բայց միլիոնավոր մարդիկ էլ վախենում են, տատանվում են պատվաստում անեն, թե ոչ, որովհետև հնարավոր չէ ախր այսքան կարճ ժամանակում parzել պատվաստանյութը անվտանգ է, թե ոչ, ու չասեմ, որ շատ երկրներ հրաժարվել են, շատ չէ, բոլոր երկրները հրաժարվել են AstraZeneca պատվաստանյութից, իսկ Հայաստանը հենց AstraZeneca-ն է ներկրում, Այդ ընթացքում, հա, ու երբ որ շատ երկրներ մերժում են, Հայաստանը արդեն իսկ AstraZeneca պատվաստանյութի համար կանխավճար տվել է, ու 89 միլիոն կանխավճար, կարծեմ ոնց որ ես չեմ հիշում ճիշտ ասած, բայց ու դեռ 2021 թվականի բյուջեից էլ պատրաստվում են տալ, էլի տալ, որ գնեն այդ Ինչի համար են հրաժարվել, որովհետև այդ փորձերի ժամանակ պատվաստումից հետո մի հատ պատվաստողի մոտ ողնուղեղի բորբոքում է առաջացել։ Իհարկե անկախ փորձագետները ողջել են, որ դա պատվաստանյութից չէր, բայց դա պարզ է, մեզ իհարկե տենց պետք է ասեն։ Բայց ժողովուրդ են խոսում։ Ես գիտեմ, այդ AstraZeneca-ից, բացի այդ դեպքից, այդ Դիտայի ասած դեպքից 26-ամյա երիտասարդ Բրազիլիայում AstraZeneca-ը պատվաստվել ու հետո կորոնավիրուսից առաջացած բարդությունների պատճառով մահացել է։ Այսինքն պատվաստանյութը չի օգնել ու ընդհակառակը հնարավոր է նաև պատվաստանյութն ագնասել։ Նպաստել, չէ՞, Երեխեք, ես պատրաստել եմ տեսանյութ պատվաստանյութերի եւ առհասարակ կորոնավիրուսի մասին ու մեզ հայտնի տվյալ պահին 4 պատվաստանյութի։ Եկեք նայենք, հա։ Աշխարհում նոր տիպի կորոնավիրուսային վարակով COVID-19 վարակվածների թիվն անցել է 4.181.000, կորոնավիրուսի հետազոտական կենտրոնների տվյալների համաձայն մահացածների թիվն անցել է 283.000-ը։ Հունվարի 20-ին հիվանդությունների վերահսկման եւ կանխարգելման ազգային կենտրոնում կայացել է իմունականխարգելման հարցերով հանրապետական խորհրդատվական փորձագիտական հանձնաժողովի նիստ, որի ընթացքում քննարկվել են կորոնավիրուսի դեմ առաջիկայում կատարվելիք պատվաստումների մասին հարցեր ու ռիսկի խմբերի առաջնահերթություններ։ Նիստի ժամանակ հայտարարվել է, որ առաջին փուլում պատվաստվելու են տարեցների խնամքի կենտրոններում բնակվողներն ու աշխատակիցները, բուժաշխատողները, 16-ից 64 տարեկան քրոնիկ հիվանդներ։ Երկրորդ փուլում կպատվաստվեն դասախոսները, ուսուցիչները, զինծառայողները, պետական ծառայողները։ Հայաստանում պատվաստանյութ ձեռք է բերվելու միայն բնակչության 10%-ի համար։ Այժմ հայտնի է 4 տեսակի պատվաստանյութեր՝ Moderna, Sputnik V, Pfizer եւ AstraZeneca։ Չնայած այն փաստին, որ բացասական ամենաշատ արձագանքները ստացել է հենց AstraZeneca պատվաստանյութը, ՀՀ կառավարությունը որոշել է գնել հենց այդ պատվաստանյութը, վճարել է նաեւ կանխավճար 890 միլիոն ՀՀ դրամ։ Այն ինչ շատ լավն էր։ Շատ ինֆորմացիոն է։ Այդ կարճ վիդեոյի մեջ այդքան բան ես կարողացել ասես։ Մարադես քեզ էլ հարգեց, իրենց գնահատեց։ Երեխեք, նոր հիշեցի, որ այդ պատվաստումների պատճառով 5 միլիոն պատվաստածների մոտ ալերգիկ շոկ է առաջացել ու մի քանի դեպքը իրանք հաստատել են, որ հա իրոք պատվաստանյութի հետ է կապված, այսինքն մենք հանգում ենք ինչի, որ Նինայի ասած օրինակով, որ ոչ միայն պատվաստանյութը կանխարգելի, որ դու վիրուսով չվարակվես, այլ նաև հնարավոր է ուրիշ բաներ առաջացնի քո մոտ։ Այսինքն դու պիտի պաշտպանվես, բայց քո մոտ ավելի ուրիշ հիվանդություններ առաջացնի։ Ես էլ չեմ ուզում պատվաստեմ, եթե անգամ լինի ամենափորակով պատվաստանյութը։ Անաֆիլակտիկ շոկ ու ալերգիկ շոկ ավելի լավ լինի կորոնավիրուս, դու մի քանի օրում բուժվես, որտեղ վիրուսին ավելի հեշտ է դիմադրել, քան ալերգիկ շոկին։ Տնական արաղով կլվացվենք, մի բաժակ կգցենք ու կդզվենք։ Հա, հատիկ էլ կհանենք։ Պինցետով կքաշենք։ Պինցետով։ Վայ, չգիտեմ ոնց կանենք, ինչ կանենք, ոնց կախտահանվենք, բայց ես հիմա երազում եմ ուղղակի մեր նորմալ կյանքի մասին։ Իդես էլի է։ Ու ինձ թվում Դու է ասա։ ես ասեմ։ Դու ասա։ Ինձ թվում է երեխեք անկախ ամեն ինչից մեկը ես էլ եմ երազում, որ մի օր մենք կապրենք այնց ոնց ապրել ենք մինչև կորոնավիրուսը, չնայած այդ հիմա շատ դժվար է, հատկապես 2020 թվականի վերջում արդեն պատերազմից հետո ավելի դժվարացավ հույսը, որ հին կյանքը կվերադառնա, բայց անկախ ամեն ինչից պետքա շատ լավատես լինենք ու հավատանք, որ լավ օրերը հետ են գալու ու ամեն ինչ շատ լավ է լինելու։ Մենք վերջապես կապրենք առանց դիմակների, վերջապես կապրենք հանգիստ, առանց վախենալու, նորմալ կշփվենք, առանց սահմանափակումների ու հիմա դժվար է, բայց մեկը պետքա լավատես լինենք, որ կգա։ Երեխեք մի հատ բանով են պարտական կորոնավիրուսին, որ շատերը դարել են շատ մաքրասեր, այդ ձեռներն են լվանում ու նաև ասում են, որ Իտալիայում ինչի տենց բռնկումը շատ եղավ, որովհետև իտալիացիները սովորություն չունեն տենց տուն գալուց լվացվեն կամ հաց ուտելուց առաջ, անգամ զուգարանից հետո։ Հա, իրեն կարող է ճիշտ ասում։ Ես էլ եմ լսել, որ
հաց ուտելուց առաջ չէին ոչ թե լվացվում են օճառով, այլ կարող է սենց Ուղղակի չգիտեմ գային, ալկոգելով հա, ախտահանեին, նստեին հաց ուտեին, ախր ոնց կարելի է, չգիտեմ, այդ օճառով չլվացվել։ Վայ։ Լսած։ Բոլորը հաստատ նենց չեն լինի։ Մեր ազգի մեջ էլ լիքը կան։ Ցավոք դա փաստ է։ Ինչևէ գիտեք, այս ամեն ինչը երբ իր ավարտը կունենա, իմ կարծիքով այս ամեն ինչը իր ավարտը կունենա այն ժամանակ, երբ որ պետական ղեկավարները, պետության ղեկավարները դադարեն կորոնավիրուսի թեման, շահարկեն իրենց նպատակները առաջ տանելու համար, քաղաքական նվատակները առաջ առաջ տանելու համար, թե չէ այնպիսի տպավորություն է, որ ամեն ինչ ուզում են անեն, որ թողնենք այդhank զզվենք այս ամեն ինչից ու խաչքար դնենք մեր երկրի վրա։ Բայց մենք չենք զզվի։ Բայց մենք չենք գնալու։ Այո, մենք իրանցից համար կլինենք։ Մենք գնալու ենք, մեր երկիրը մենք ոդքի։ Հենց ասած դիվան կմնանք ստեղ։ Ոչինչ, իրանց ինադում միամիս մնում այդ դիմակներ կկրենք։ Հա, ու Հայաստանը հետ է գալու։ ենք։ Մեծ Հայաստանը, որի մասին երազում ենք։ Այո։